իրենց թվում է, որ հայրենիք կորցնելու դիմաց, երբ քեզ մի քանի տասնյակ հազար դրամ են տալիս, դու պիտի դրանից երջանիկ լինես. Այո, մտնել կառուցողական դաշտ իշխանության հետ, կամ քննարկել այլ հարցեր, քան այն բոլոր վտանգներն ու խնդիրներն են, որ այս պահին էլ արդեն կախված են Հայաստանի գլխին, ես կարծում եմ, որ դա ճիշտ չէ, նպատակահարմար չէ. Եթե որևէ քայլ չարեցինք, ինչ-որ պոպուլիզմ ու պաթոսը կարևորեցինք, ապա մենք հավասար դավաճանն ենք բոլորս, ում թվարկեցի այն իշխանությունների հետ միասին, ովքեր հանձնեցին Արցախը. Մեր զինվորները մեկ օր և մեկ ժամ, 25 ժամ, այդպես մոտ դիմակայեցին, անկեղծ ասած այնտեղ որևէ մեկը դրան չէր սպասում. Կա պայման, այո, և կա պահանջ այդ ուղությամբ, արցախցին այսօր կգնա միանշանակ, պատրաստ է գլխապատառ վերադառնալ, ոնց եթե իր տունը ավիրված է, եթե ինքը դեռ մի քանի տասնամյակ էլ պիտի աշխատի, որ նոր տուն ունենա Արցախում, բայց կգնանք, բոլորս կգնանք, միայն մեկ պայմանով. Ձեզ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Արցախի Հանրապետության Արդարություն խմբակցության պատգամավոր Մետաքսե Հակոբյանին։ Տիկին Հակոբյան, ես չեմ խորշում այսպես ձեզ ներկայացնել, որովհետև դուք առ այսօր մանդատ ունեք և Արցախի Հանրապետությունն էլ թեպետ օտարի ձեռքում, բայց կա միշտեր քպական պատգամավորները սրա հետ համաձայն չեն և հենց այսօր, հա, Գևորգ Պապոյանը քպական պատգամավոր ասել է, որ ազգային ժողովի նիստ, եթե արցախցիները փորձում են գումարել, սա Հայաստանի դեմ ռումբ է, նիստանելը սրատակ վտանգ կա, հիմա էլ Հայաստանն են փորձում վարի տալ, խորհուրդ եմ տալիս խելքի գալ, ինչ կասեք այս մասին։ Գիտեք, ես վաղուց դադարել եմ զարմանալ, նույնիսկ զայրանալ, հա, ուսապարկերի արտահայտություններից, որովհետև անհայրենիք, անանցյալ մարդիկ, երբ որ փորձում են խելքի հրավիրել են մարդկանց, ովքեր իրենց ողջ կյանքն են ներդրել հայրենիքի զարգացման, ընդհանրապես պայքարել հանուն հայրենիքի, նո առնվազն կարելի է խղճալ այդ մարդկանց, սակայն ամենամեծ ցավը այս պարագայումն է, որ այդ մարդիկ դեռևս շարունակում են իշխանավարել և իրենց հաջողում է իրենց օտարածին տեխնոլոգիաներով, իրենց այդ մանիպուլացիան էլի տեխնոլոգիաներով իրենք հաջողում են ըստեյության, բայց իրականում, հա, ես երևի իր բառապաշարով ասեմ, որ իրեն հասանելի լինի ու հասկանալի և ընդհանրապես իրենց խմբակին վարի են տվել իրենք, վարի են տվել ամեն ինչ, եկել են իրենք հենց վարի տալու համար և 2018-ին, երբ իշխանությունը զավթվեց Հայաստանում, իրենք ունեին լոկ այդ նպատակը, որովհետև իրենք ուղեգրվել էին հենց այդ նպատակին, այդ նպատակը իրականացնելու համար և թիրախում առաջին Արցախն էր, որովհետև ի վերջո չէր կարող լինել հայկական հարց, եթե տեղից հանված էր Արցախի հարցը, իրենց թվում է, իհարկե իրենք շատ լավ են հասկանում կամ իրենց մեջքին կանգնած, հա, այն ուժերը, որոնք այս ծրագիրն են, ծրագրի իրականացման համար իրենց են ուղարկել, իրենք շատ լավ հասկանում են, որ այս ամենից հետո էլ իրավունքի ուժով կամ ընդհանրապես, հա, որևէ կերպ Արցախի հարցը ինքը չի փակվել և Արցախի Հանրապետությունը կա, այո, փաստի ուժով այն հիմա Թշնամու ձեռքին է, գերեվարել է Թշնամին մեր հայրենիքը, բայց դա ընդհանրապես չի նշանակում, որ չկա Արցախի Հանրապետություն և փաստ, որ կա թե Արցախի Հանրապետությունը, թե Արցախի ազգային ժողովը, թե Արցախի նախագահը և կառավարությունը, դա որևէ մեկը չի կարող հերքել, առավել ևս Արցախի Հանրապետության ազգային ժողովը և ինչպես Արցախը երբևէ չէր կարող վտանգ ներկայացնել Հայաստանի Հանրապետության համար և հակառակը գոնե հիմա, հա, մենք կարող ենք
aveli, aspes, vestah hosel ai masin, inci masin gune arnavaz în directarii menche în casum, vor aranț arțah, aranț haiastan, ci caroline la arțah, e menc, da, tesang, vor vete haiastane, arnavaz în ha, asta nici la înciunere, iar cu azar xanii noiemberii în Արդեն բացահայտ, իրենց ձեռքերը լվացել էին Արցախից, իսկ վերջի սեպտեմբերի 19-ի մինչ 20-ը դա ակնհայտ էր, ամբողջ աշխարհի աչքի առջև էր, որ Արցախը մենակ է։ Եվ փաստում էինք, որ չի կարող լինել ընդհանրապես ուժեղ Հայաստան առանց Արցախ, եւ դա մենք տեսնում ենք հիմա, եւ Հայաստանը օրորի թուլանում է բոլոր բնակավարներում, բոլոր առումներով, եւ դրա պատճառը հենց այն քաղաքականությունն է, որը այս ներկայիս է, որվա իշխանությունները վարում են, և իրենց նպատակը ամենևին հայանպաստ չէ։ Իսկ այո, հիմա Հայաստանը թիրախավորված է, որովհետև այդ իշխանությունների համաձայնությամբ հանձնվել է Արցախը։ Առնվազն հա 2021-ի ապրիլից, երբ Հայաստանի Հանրապետության վարչապետ ազգային ժողովի բարձրադիր ամբիոնից հայտարարեց, որ միջազգային հանրությունը պահանջում են նշաձողի իջեցում, որ այդ ժամանակ կեղծ թեզ էր, և այդպիսի հարց չկար օրակարգում, դա հենց փաստեց նույն միջազգային հանրությունը հաջորդող օրերին և ժամանակահատվածում։ Ինչևէ, իրենք ամեն դեպքում չէին էլ թաքցնում իրենց նպատակը, իսկ հիմա իրենց լեզվով ասած, իրենք շարունակում են դեռ վարի տալ, և այդ վարի տալու արդյունքում թիրախում արդեն Հայաստանի Հանրապետությունն է, և մենք երբևէ չենք առանձնացրել Արցախ ու Հայաստան, և մեր պայքարը չի եղել միայն հանուն Արցախի, մենք շատ լավ գիտակցել ենք, որ Արցախի Աստված մի առասա կորստից հետո կամ հանձնումից հետո շատ արագ թշնամին փորձելու է տիրանալ կամ պարակտել կամ մասնատել Հայաստանի Հանրապետությունը։ Այս ամենը Նիկոլ Փաշինյանը հեչ չի խորշում, այսպես ասած, այդ բաժանումները տանելուց, և որակավորում է երախտամոռություն։ Ինչ էին արել իրենք Արցախի համար, որ հիմա էլ պարզվեց, որ արցախցիներն են, այսպես ասած, երախտամոռ։ Ես իհարկե խուսափում եմ շատ գրառումներ անել սոցցանցերում, գուցե նաև դա մեր թերություններից մեկն է, բայց ամեն դեպքում ես իմ Facebook-յան էջում պատասխանել եմ իրեն, այո, այո, մենք երախտամոռ ենք, որ իրենք պատճառ դարձան հազարավոր քաջորդիների զոհվելուն, մենք երախտամոռ ենք, որ իրենք հանձնեցին մեր հայրենիքը, և մենք երախտամոռ ենք, որ մեր տղաները փաստորեն ըստ իրենց հանուն ոչինչի են զոհվել, և այսպես կարելի է շարք թվարկել, հա, են բոլոր իրենց արածները, ինչի դիմաց մենք երախտամոռ ենք, որովհետև մարդիկ, որոնց համար գերակա արժեք է նյութը, ֆինանսը, այն ամենը ինչ նյութական է, այն ամենը ինչ կարող է ստամոքսը լցնել, այդ մարդիկ չեն էլ կարող հասկանալ այն ամենը, հանուն ինչի ապրել են հազարավոր, հարյուր հազարավոր հայեր, և ապրել են Արցախում այն փոքրաթիվ, հա, 150 000 հայերը, դա եղել է հանուն արժեհամակարգի, հանուն արժանապատվության, հանուն հայրենիքի, սրանք օտար տերմիններ են իրենց համար, և իրենց թվում է, որ հայրենիք կորցնելու դիմաց, երբ քեզ մի քանի տասնյակ հազար դրամ են տալիս, դու պիտի դրանից երջանիկ լինես, երբ 20 թվականից հետո մայրերը այլևս սև զգեստները չհանեցին, իրենց թվում էր, որ այդ մայրերին իրենց որդու կյանքի դիմաց մի քանի միլիոն վճարածը դրա համար պիտի իրենք շնորհակալ լինեին իրենց, կամ ինչ-որ բնակարաններով փոխատուցելը պիտի շնորհակալ լինեին այն աննախադեպ բյուջեն, հիշում եք, երևի առ այսօր էլ ասում է այդ մասին, որ տրվում էր տների կառուցման համար այն մարդկանց, որոնց իրենց ստեղծած, իրենց քրտինքով ստեղծած սեփական տներից ուղակի տեղահան էին արել, այդ մարդիկ պիտի իրենց շնորհակալ լինեին դրա համար, այսինքն մարդիկ են սրանք, ով համար նյութն է գերակա արժեք։ Տիկին Հակոբյան, բայց այն ամենայնիվ հաջողվեց որոշ հատվածի լրացնել, որոնք առ այսօր էլ լռում են։ Գիտեք,
չեմ կարծում, որ հաջողվեց, եթե նկատի ունեք Արցախի հայերին, չի հաջողվել, ուղղակի այս արհավիրքը, որ տեղի ունեցավ և այս արհավիրքից հետո, մարդկանց մոտ հավատը ընդհանրապես կորավ և մենք չենք թաքցնում, որ արդեն հա առնվազն 2018-ից հետո, իսկ ավելի հստակ 2020-ի պատերազմից հետո, այլևս որևէ քաղաքական ուժ կամ անձ այդպես էլ չկարողացավ բացարձակ այսպես վստահություն վայելել ժողովրդի կողմից, և նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ այդպես իրականում իրենց պայքարը հանուն հայրենիքի էր կամ շարունակում են էլի պայքարել հանուն հայրենիքի քաղաքական ուժեր կամ անձինք, միևնույն է, իրենք չկարողացան հաղթել այն կիրառվող տեխնոլոգիաներին, որը կիրառում է և շարունակում է կիրառել իշխանությունը, և դրանով պայմանավորված իրենք ուղղակի չհաջողեցին։ Հետևաբար մարդիկ ոչ թե լռել են, որովհետև իրենց տվել են մի քանի տասնյակ հազար կամ մեքենա կամ բնակարան, այլ լուր են և սպասում են այն առաջնորդին, ով իրականում կհաջողի և իրականում հավատ ու վստահություն կներշնչի, որտեղ այս ընթացքում, այս 3 տարվա ընթացքում բավականին շատ պրոյեկտներ, այսինքն այդ պրոյեկտները չեն ստեղծվել 20-ից հետո, դրանք կային արդեն 18-ից գոնե ամենակիչը, և այս ընթացքում իրենց ակտիվությունը, դրանք մարդիկ էին նաև, որոնք ժամանակին այո պատիվ հարգանք էին պահելել, և հերթական հիասթափությունը նաև բերեց նրան, որ այլևս որևէ քաղաքական ուժ կամ անձ այլևս վստահություն չունի ժողովրդի մոտ, և դրանով է պայմանավորված նաև հաջողությունը այս իշխանությունների և ժողովրդի լռությունը։ Դուք ձեր խոսքում նաև մեղադրանք կա ընդդիմության հասցեին, Տիկին Հակոբյան։ Գիտեք, չէ, չեմ մեղադրի, բայց որովհետև ընդդիմության նաև մի մասնիկը մենք նաև իրենց գործընկերներն ենք եղել և շարունակում լինել, և ցանկացածա այնպիսի ընդդիմադիր հայացքներ ունեցող անձի կամ քաղաքական ուժի, որի մեջ մենք տեսնում ենք այդ անաչառությունը և հանուն հայրենիքի պայքարը, ես չեմ կարող մեղադրել, որովհետև շատ ժամանակ այո այդ մանիպուլյացիաներին տրվել ենք նաև մենք, այսինքն փոխանակ մեր սեփական օրակարգը ձևավորելու շարունակել ենք գնալ այն օրակարգին զուգընթաց, որը ձևավորել էին կամ շարունակում են ձևավորել այս իշխանությունները, այսինքն մենք փորձել ենք ուշադիր հետևել, բարձրաձայնել, բայց երբևէ պատրաստ չենք եղել պայքարել այն տեխնոլոգիաների դեմ, որոնք կիրառում են այս իշխանությունները, այսինքն ցանկացած անաչառ քայլ, շարժում հանուն հայրենիքի, ինքը շատ արագ մարվել է, որովհետև դիմացից կիրառվել են այդ հենց հայտնի տեխնոլոգիաները, և իրենք այդ առումով այո հաջողել են, միայն թե պիտի այսօր ընդդիմությունը դա խորը գիտակցելով փորձի երևի թե ավելի շատ հատ-հատ ժողովրդի հետ լինի, հատ-հատ ժողովրդի հետ աշխատի, որտեղ Արցախում նույն իրավիճակն էր, և իհարկե ընդդիմադիր դաշտը միշտ ավելի փոքր ռեսուրս ունի, քան իշխանականը, և ավելի դժվար է առանձին կոնտակտ ունենում ժողովրդի հետ, բայց մենք դա շատ արագ հասկացել էինք արդեն 20 թվականի պատերազմից հետո, և թեկուզ և մեր քաղաքական ուժը ինքը փոքր լինելով և խորհրդարանում ավելի քիչ պատգամավորներով ներկայացված լինելով, միևնույն է, մենք նույնիսկ այդ սահմանափակ հնարավորություններով աշխատում էինք մարդկանց հետ անհատական հանդիպումներ ունենալ և անհատական խոսքով ու զրույցով ցույց տալ իրականությունը։ Չեմ ասում, որ մեծ հաջողություն ենք ունեցել, բայց ես կարծում եմ, որ մենք բավականաչափ հաջողություն այդ առումով գրանցել ենք։ Բայց հիմա խորհրդարանում երբեմն, որ հետևում ենք նիստերին, տպավորություն է, որ ոչինչ չի եղել, բնականոն աշխատանք է, սա նորմալ է սեպտեմբերի 19-ից հետո։ Ոչ, նորմալ չի, նորմալ չէ նույնիսկ 20-ից հետո, որովհետև եթե հետևել եք մեր խորհրդարանական աշխատանքներին, որովհետև մենք շատ կարճ ժամանակ ենք պատգամավոր եղել մինչ պատերազմը, ամեն դեպքում պատերազմից հետո երբևէ որևէ անգամ մենք որևէ սոցիալական կամ այլ խնդիրներով ազգային ժողովում կամ հայտարարություններ չենք ունեցել, ելույթներ չենք ունեցել, հարցեր չենք ունեցել, հիմնականում եթե նույնիսկ եղել են հարցեր,
Դրանք եղել են արդեն մի խումբ կամ շատ քաղաքացիների կողմից պահանջ մեր ուժին քաղաքական, որովհետև մենք այդ հարց համապայման բարձրացնենք, բայց եթե դա եղել է մեր նախաձեռնությունը, ապա մեր բոլոր հարցերը կամ հայտարարությունները ուղված են եղել, որտեղ ցավոք սրտի դա է մեր գործիքակազմը, ուղված են եղել զուտ վարվող քաղաքականությանը եւ պահանջներն էլ եղել են այդ ուղությամբ Արցախի իշխանություններից։ Հետևաբար այո, մտնել կառուցողական դաշտ իշխանության հետ կամ քննարկել այլ հարցեր, քան այն բոլոր վտանգներն ու խնդիրներն են, որ այս պահին էլ արդեն կախված են Հայաստանի գլխին, ես կարծում եմ, որ դա ճիշտ չէ, նպատակահարմար չէ եւ պետք է հեռու մնալ նման, որտեղ դրանք եւս մանիպուլյացիաներ են։ Ես վստահ եմ, որ չմտնելով այդ դաշտ, իհարկե իշխանությունները օգտագործելու են հենց ընդդիմության դեմ, որ տեսեք, մենք ուզում ենք ձեզ, որ դուք ժողովուրդ լավ ապրեք, բայց ընդդիմությանը դա չի հետաքրքրում, բայց միևնույն է, պիտի ունենալ սեփական օրակարգը այս իշխանությունների օրակարգից դուրս եւ գնալ միայն այդ օրակարգով։ Տիկին Հակոբյան, ինչ է կատարվում Արցախի ազգային ժողովում, որովհետեւ առ այսօր դեռ կծկտուր տեղեկությունների վերջո նիստ եղել է, չի եղել, ինչ օրակարգով է եղել, եւ բացի այն, որ նիստ կարծես թե ինչ որ ձևաչափով եղել է, հիմա էլ ասում են, որ հանկարծ էլ չփորձեք անել։ Ուրեմն սկզբում իհարկե դժվարությամբ դեռ առանձին հանդիպումներ էինք ունենում, որտեղ իհարկե պատգամավորները եւս խնդիրներ ունեին հենց տեղավորվելու հարցում։ Նաեւ շատ պատգամավորներ մայրաքաղաքում չեն, շրջաններում են, ինչ որ գյուղերում են, բայց ի վերջո ստացվեց ամբողջ կազմով հավաքվել առանց բացակաների։ Դուք տեղյակ եք նաև, որ մենք երկու պատգամավորներ մանդատը վայր, այսինքն մեկը վայր էր դրել, մյուսը պետնախարարի պաշտոնը, հա, ստանձնելու կապակցությամբ, բնականաբար իր փոխարեն պետք է այլ պատգամավոր գար, և հաջողվեց հավաքվել մի քանի անգամ է դա տեղի ունեցել, որի ժամանակ մենք բազմաթիվ քննարկումներ ունեցանք, ինչ պիտի անել, բացի այն, որ մենք անհատական անում ենք, և յուրաքանչյուրս մենք ենք որոշել ինչով զբաղվել, հա, որպես պատգամավոր, որը պիտի լինի մեր ընդհանուր, հա, օրակարգը։ Եկանք ընդհանուր հայտարարի, որ անկախ ամեն ինչից պետք են տեղի ունենան և հերթական, և արտահերթ նիստեր ըստ անհրաժեշտության, որովհետև կա Արցախի Հանրապետության ազգային ժողովը, և այն պատգամավորը, ով չի ուզի կամ այլևս չի հավատում կամ իրականում վախենում է, ունի ազատ հնարավորություն մանդատը վայր դնելու, որտեղ ես վստահ եմ, որ կան մարդիկ, ովքեր գալու են հանուն այնց այդ պայքարի, որտեղ առավել ևս հիմա հասարակական հիմունքներով է այդ աշխատանքը։ Եվ որոշեցինք, որ այո, նիստը ձևավորվելու է, նիստը տեղի ունենալու, բայց որոշեցինք այդ ամենը անել առանց բարձրաձայնելու։ Իհարկե մենք չենք մտնում այն օրակարգի մեջ, կամ մեր համար դրանք կեղ թեզեր են, որ Արցախի Հանրապետության ազգային ժողովը նիստ գումարելու պարագայում կարող է վնասել Հայաստանի Հանրապետությանը։ Մենք Հայաստանի իշխանությունների որոշ առումով նաև Թուրքիեք տալիս, հա, ճնշումներին գրելով։ Ես ասեմ, շարունակությունը արդեն դուք կարող եք եզրակացություն անել։ Մեր բոլոր քայլերը հաշվարկված են, մեր բոլոր քայլերը այս իշխանությունների օրակարգից դուրս են, հետևաբար չեն կարող խաչվել, և մենք չենք էլ կարող այդ առումով հարաբերություն ունենալ, որտեղ վաղուց, դեռևս 20 թվականի պատերազմից հետո իրենք իրենց որոշումը կայացրել են, ազգային ժողովի մասն է խոսքը, Հայաստանի Հանրապետության, որ որևէ առնչություն չունեն Արցախի Հանրապետության ազգային ժողովի հետ, և դա նոր չէ, դա արդեն 3 տարի է, այնպես որ առանձնապես սպասելիքներ պետք չէ ունենալ, և մենք մեր օրակարգը պիտի սպասարկենք, այդ օրակարգում ոչ թե կա վախ, իհարկե ես չեմ ասի բոլորի անունից, մի գուցե կան պատգամավորներ, ովքեր ունեն վախեր, բայց այդ օրակարգում շարունակել աշխատանքներ տանել հանուն հայրենիքի, գիտակցելով, որ Արցախի հարցը և ընդհանրապես հայկական հարցը փակ չէ, և ես մինչա այս ահասարսուռ պատմությունների միջով անցնելը, դրանից առաջ էլ հաճախ եմ ասել, որ իհարկե մեր ռեսուրսները շատ սահմանափակ են, որպեսզի մենք միջազգային հարթակներում կարողանանք ներկայանալ ինքնուրույն,
Բայց մենք ունենք այդ հնարավորությունը մեր այլ հայրենակիցների միջոցով, մեր սփյուռքի միջոցով, մեր այն հայրենակիցների, ովքեր կարողացել են դիվանագիտական հարաբերություններ նաև ունենալ այդ նույն միջազգային հանրության մեջ, և իրենք պատրաստ են այսօր մեր կողքը լինել, մեզ օգնել, որպեսզի մենք այդ մեր բոլոր հնարավորությունները օգտագործենք։ Այստեղ որևէ կապ չունի դա Հայաստանի իշխանությունների հետ, Հայաստանի իշխանությունների հետ դա ընդհանրապես չի առնչվում, որտեղ իրենց օրակարգում Արցախի հարցի փակումն է, հետևաբար չի կարող իրենց օրակարգի հետ դա որևէ կապ ունենալ։ Եվ իհարկե, եթե դա լինի իմ անհատական որոշումը, ես ամեն ինչի մասին կխոսեմ բարձրաձայն, բայց եթե դա կա ինչ-որ ընդհանուր որոշում, որ Արցախի Հանրապետության ազգային ժողովը չի բարձրաձայնում, ինչու՞ չէ նաև կարելի դիտարկել այսպես, հա, որ դրանից չի պատրաստում շոուներ սարքել, ինքը լուրը աշխատելու է, մինչև առաջին հնարավորությունը կամ առաջին ամենափոքրիկ արդյունքը գրանցել է գոնե, որից հետո արդեն կարելի է ավելի բարձր խոսել։ Տիգրան Հակոբյան, հիմա տարբեր քաղաքական ուժեր, գործիչներ Արցախի ազգային ժողովից մի բան են ակնկալում՝ չեղարկել Արցախի նախագահի հայտնի հայտարարությունը, որ Արցախի Հանրապետությունը գոյություն չունենալու հունվարի 1-ից, մնացել են ընդամենը 2 շաբաթ, ինչ որ բեկում այս առումով, սպասել և ինչ կասեք այդ հորդորներին, կոչերին։ Մենք նման քննարկում ենք ունեցել Արցախի նախագահի հետ, որտեղ ազգային ժողովում ևս կարծիքները տարբեր են։ Մի մասի մոտ, որ դա որևէ իրավական հետևանք ինքը չի կարող ունենալու ուղղակի, որովհետև առնվազն ու Արցախի սահմանադրությունը նաև որևէ այլ պետություն սահմանության մեջ նման կետ չունի ընդհանրապես, դա հակասահմանադրական է ընդհանրապես, և չի կարող երկրի նախագահը կամ որևէ մեկը լուծարել պետությունը, որովհետև պետությունները ստեղծում են ժողովուրդները, և չի կարող մեկ անձ լուծարել այդ պետությունը ուղղակի։ Եթե պետությունը, հատկապես Արցախի Հանրապետությունը հռչակվել է հանրաքվեի միջոցով, ինչպես կարող է մեկ անձի ստորագրությամբ այդ պետությունը չլինել։ Սա մի մասի կարծիքը։ Մյուս մասը պնդում է, որ որևէ մեկը արդյոք տեսել է փաստաթուղթ, արդյոք տակը տեսել է ստորագրություն, որ կարող է նման պնդումներ անել, իսկ մյուս մասը իհարկե համարում է, որ պետք է անպայման խոսել այդ մասին ու չեղարկել։ Անկեղծ ասած, ես որևէ մասի երևի թե մեջ հաստատապես չկամ, ինչու, որովհետև պարոն Շահրամանյանը իր խոսքում թե ուղիղ, թե ակնարկներով բազմից ասել է, որ դա իր որոշումն է, իր կայացրած որոշումը, և հետևաբար իր այդ որոշման հետևանքների կրողը ինքն է, և իր խոսքից ուղղակի կարելի է հասկանալ, որ կամ պատրաստվում է, կա ինչ-որ մի քայլ, որով ապացուցվելու է, որ չի կարող Արցախի Հանրապետությունը լուծարվել, եթե նույնիսկ կա նման ստորագրություն։ Բայց Ադրբեջանը իգիտություն է ընդունել, Հայաստանն իգիտություն է ընդունել, միջազգային հանրությունը ասում է, եթե ձեզ համար նորմալ է, մեզ համար էլ է նորմալ։ Չէ, ես ձեզ ասեմ, դա ավելի շատ շարկվում է Հայաստանում և հենց հատկապես իշխանությունների կողմից կամ պրոիշխանական ինչ-որ ուժերի կողմից։ Ադրբեջանը չի էլ խոսում դրա մասին, որովհետև խոսելու դեպքում ստացվելու է, որ Ադրբեջանը ինքը ճանաչում է Արցախի Հանրապետությունը, հետևաբար դրանից բխող բոլոր հետևանքներով, չի խոսում այդ մասին, չի խոսում նաև միջազգային հանրությունը։ Դա շարկվում է այստեղ, շարկվում է հիմնականում իշխանությունների կողմից։ Ես կարծում եմ, որ դեռևս ժամանակ ունենք, և կարծում եմ, որ վերջնական պատասխանը մինչ հանրայնացնելը մենք կունենանք նաև նախագահից կամ կլսենք իր հայտարարությունը այդ մասով, ժամանակ ամեն դեպքում կա դեռ։ Կոնսենսուս կա ազգային ժողովում նման հարցերում, Տիգրան Հակոբյան, հաշվի առնելով, որ այնտեղ մի մասը Արայիկ Հարությունյանականներն են, մյուս մասը Սամվել Բաբայանականները, գիտենք, որ այս երկու ուժերն էլ շատ ակտիվ սպասարկել են Նիկոլ Փաշինյանին։ Գիտեք,
consensus, vorbesc de pisin, iar PV, cicaro, parza pe slinel. Miș piti ujere, te dimadi, te ișhanamet, te în ujere vor îngder vișcenco, obnărășvel, ovchere mirenc. Spasar că nu știi irenț, anzina can șahere, cam ca can, cam irenț cu sacțan șahere, esiria viciacum. Alpet că spasar că nu pe tuțan șaha. Որտեւ այս իրավիճակում էլ ունենալ ամբիցիաներ, ունենալ անձնական ինչ-որ շահեր, նման մարդիկ ուղղակի իրավունք չունեն քայլել երկրի վրայով, առավել ևս այստեղ. Եվ հետևաբար մենք ամեն դեպքում միշտ փորձում ենք շատ հարցերում զիջող լինել, եթե դրանից բխող հետևանքները կամ քայլերը տանելու են և ունենալու են հետևանքներ հանուն հայրենիքի։ Ցավով պիտի նշեմ, որ չի ստացվում, այո, երկու ավելի մեծ քաղաքական ուժերի մոտ, միգուցե դրանից էլ որենք ավելի շատ են, նույնիսկ ներսում իրենք տարակարծիք են, բայց այնպես չի, որ կոնկրետ իշխող խմբակցության մեջ բոլորը շարունակում են մնալ այնպիսին, ինչպիսին կային, ոչ, ես կասեմ, որ թեկուզ ուշացած, բայց շատ շատերը պատրաստ են այսօր ամեն կերպ պայքարել և կանգ չառնել։ Չեմ կարող ասել երկրորդ ուժի մասին, իրենք ինչպես տարօրինակ եղել են ըստ իս, այնպես տարօրինակ մնում են, շատ զգուշավոր են, մի խոսքով անհասկանալի, բայց հետո տեսնում ես ինչ-որ հայտարարություններ, իբրև թե համատեղ ազգային ժողովի հետ կամ ինչ-որ իրենց առաջարկների հետ կապված, որի մասին դու ուղղակի տեղեկացված չես էլ եղել։ Այսինքն ինչ-որ տարօրինակ աշխատանք, որ ես կարծում եմ դա կուսակցական կամ ինչ-որ անձի կամ անձերի շահերը սպասարկող քայլեր են, որովհետև հիմնականում դժվար է լինում հենց իրենց հետ որևէ հարց ընդհանուր լուծում գտնել։ Տիկին Հակոբյան, մտավախություն չունեք, եկեք անկեղծ լինենք, հա, թե պատերազմից առաջ, թե պատերազմի ընթացքում, թե հետո, մեզ միշտ ասում էին այնենց կամած ձայնով էլի, որ ամեն ինչ, այսպես ասած, պատ կոնտրոլ եմ, բոլոր հարցերը կլուծվեն, ինչ-որ փուլում, ինչ-որ ծրագրեր կան և այլն, բայց վերջում միշտ մենք հայտնվեցինք ավելի վատ վիճակում, այսպես ասած, կոտրաստ աշտակի առաջ. Հիմա էլ, եթե Ծանվել Շահրամանյանի որոշման հետ կապված մի բան այն չգնա և ստացվի այնպես, որ հունվարի 1-ին փաստորեն հանրապետություն գոյություն չունի, ազգային ժողով լուծարվում է և այլն և այլն, կա այդ մտավախությունը, թե ոչ։ Չէ, չկա մտավախությունը այն առումով, որ նախազգային ժողովը չի կարող լուծարվել որևէ անձի կողմից։ Եթե հանրապետությունը գոյություն չունի, ազգային ժողովը հանրապետությունը չի կարող գոյություն չունենալ, ես արդեն ասացի, և եկեք չմոռանանք, հա, որ այդքան էլ հեշտ չի Արցախի հարցը փակել, ի վերջո Արցախի հարցը ոչ պարոն Շահրամանյանն է բացել, ոչ այնտեղ նստած 33 պատգամավորները, ոչ մեզնից որևէ մեկ, Արցախի հարցը բացել են Եռաբլուրի և Եղբայրական Պանթեոնի, Պանթեոնում հանգչող մեր քաջորդիները, դա առանց ինչ-որ պաթոսի, դա հենց այդպես է, որ կա, դա փաստ է արձանագրված, և նաև էլի մարդիկ, ովքեր ողջ են այսօր շարունակում են մեր կողքին ապրել և պայքարել հանուն Արցախի ու Հայաստանի։ Եվ մենք մի բան ունենք անելու, ուղղակի այս փուլում թույլ չտալ փակել Արցախի հարցը։ Այո, պետք է գիտակցել, որ չհաջողեցինք այս իշխանությունների դեմ, և թե Հայաստանում, թե Արցախում, և իրենք մասամբ հասան իրենց նպատակին, և մեզնից յուրաքանչյուրը սկսած Արցախի նախագահից, վերջացրած վերջին պաշտոնյայով Արցախի Հանրապետության և 33 պատգամավորներով, այս պահին 32, որովհետև մեր գործընկերը ազգային ժողովի նախագահ այսօր պատանդի կարգավիճակում է Բաքվում, մենք բոլորս պիտի գիտակցենք և կարծում եմ գիտակցում ենք, որ եթե լռեցինք, եթե չգործեցինք, եթե որևէ քայլ չարեցինք, ինչ-որ պոպուլիզմն ու պաթոսը կարևորեցինք, ապա մենք հավասար դավաճանն ենք բոլորս, ում թվարկեցի։
այն իշխանությունների հետ միասին, ովքեր հանձնեցին Արցախը, կամ իրենց լրությամբ մասնակից դարձան Արցախի հանձնմանը։ Մենք ևս հավասար ենք լինելու եւ այդպես էլ անցնելու ենք պատմության գիրկը։ Հանդրադարձակ գերիներին արդյոք մենք շատ քիչ բան չենք անում նրանց համար, որովհետեւ այսպես ասած մասշտաբային որևէ նախաձեռնություն չտեսանք այս ամիսների ընթացքում նախագահների հետ կապված, Ռուբեն Վարդանյանի, ազգային ժողովի նախագահի, ինչու՞ Տիկին Հակոբյան։ Ես կարծում եմ, որ մենք ոչինչ չենք անում այդ ուղղությամբ, իսկ եթե ավելի պարզ, ապա Հայաստանի իշխանությունները, կարծում եմ, արդեն ակնհայտ է, հա, որ ընդհանրապես ոչինչ չեն անում այդ ուղղությամբ, կամ հակառակն է արվում նույնիսկ, թող ինձներով լինեն, եթե կա հակառակը եւ դա հանրայնացնելու հարց չի, ապա ես կամ կարող են գոնե առնվազն ինձ հակառակում համոզել։ Ասեմ շատ հակասական է, որովհետև դուք ասում եք, մենք լռում ենք, լուր ենք, վախեցած ենք, կամ չգիտեմ, այլ ձևով են մեկնաբանում շատերը, միգուցե Արցախի Հանրապետության ազգային ժողովին է վերաբերում, կամ անհատապես յուրաքանչյուրից։ Ասեմ, այո, շատերը մեզ ասում են, որ ձեր ակտիվությամբ դուք կվնասեք մեր այնտեղ ռազմաքաղաքական ղեկավարությանը, ինչու՞ չէ նաև վնասած մյուս գերիներին։ Մյուս մասը դրա լրիվ հակառակն է ասում, որ դուք ձեր լրությամբ հենց վնասում եք մեր ռազմաքաղաքական ղեկավարությանը եւ մնացած գերիներին։ Ես հակված եմ մտածել երկրորդ խմբի պես, որտեղ այո, լրությամբ մենք վնասում ենք մեր բոլոր գերիներին, որովհետեւ գոնե այս մասին, եթե այլ թեմաներում կամ գործընթացներում ես համաձայն չեմ, երբ դիմում են ուղիղ միջազգային կառույցներին, ոչ թե պահանջում են իշխանություններից Հայաստանի Հանրապետության, այս պարագայում ես ընդունում եմ այն տարբերակը, որ այստեղ պետք է նաև ակտիվ լինել եւ պահանջել միջազգային հարթակներում, միջազգային հանրությունից պիտի սփյուռքը շատ ակտիվ լինի, պիտի մենք այստեղ շատ ակտիվ լինենք, պիտի այն բոլոր մեր հայրենակիցները, ովքեր Հայաստանից, Արցախից դուրս փյուրքում ինչ որ դերակատարություն ունեն, ինչ որ նշանակություն ունեն, ինչ որ այդպես ավելի հայտնի դեմքեր են, իրենք եւս պետք է այստեղ ներգրաված լինեն, եւ դրա համակարգողը միգուցե նաեւ պետք է մենք լինենք, որը ցավոք սրտի կարծես թե այս պահին չի էլ արվում, եւ ես կարծում եմ, որ սա ամենամեծ սխալն է, ամենամեծ թերությունն է, որ մենք ունենք, որովհետեւ ես իմ գործընկերներին հենց առիթ եմ ունեցել ասելու, որ ես վստահ եմ, որ եթե պարոն Իշխանյանը լիներ մեր հետ, թե գումարվող, գումարվելիք նիստերի ժամանակ, թե հանդիպումների ժամանակ, ինքը դժգոհ կլիներ, կամ եթե հնարավորություն ունենար այնտեղից ուղերձ ուղարկելու, ինքը ասելու էր, որ մենք ճիշտ չենք հիմա աշխատում, որ մեր լրությունը դա վնաս է, թե այնտեղ գտնվողներին, թե Արցախի ու Արցախի Հանրապետության եւ թե Հայաստանի Հանրապետության։ Սխալ էր գնալ ընտրությունների Տիկին Հակոբյան, հիմա հետադարձ հայացք նետելով։ Ի նկատի ունեք Հայաստանի ընտրությունը։ Չէ, նկատի ունեմ Արցախի նախագահական փոփոխությունը, այո։ Ոչ, սխալ չէր, որովհետեւ շատերը նաև կապում էին դրա հետ, հա, այն ինչ եղավ։ Գիտեք, ներկայացնելուց է կախված, թե ինչպես են ներկայացնում, ինչից է ամեն ինչ սկսվել։ Իսկ ամեն ինչ սկսվել է շատ տարօրինակ, որովհետև եթե 2020 թվականի նոյեմբերից 11-ից առնվազն մենք պահանջում էինք Արցախի Հանրապետության նախագահի հրաժարականը, եւ ցավոք սրտի դա բարոյական հիմքով պիտի տեղի ունենար, որովհետև այն ժամանակ մենք հնարավորություն չունեինք, հա, իրեն այսպես պաշտոնան կանելու, սահմանությամբ ինքը ապահովագրված էր, արդեն դա շարունակվում էր ցավոք սրտի 21 թվականին, 22 թվականին, բայց մենք այդ ընթացքում նաև առիթներ ենք ունեցել թե առանձին հանդիպումների եւ թե խմբային հանդիպումների ժամանակ, եւ կփաստեն շատեր այդ մասին, պարոն Հարությունյանի ուղղակի, հա, եթե դու հրաժարական չես տալիս, մեր ուժը չի հերիքում քո հրաժարականին հասնելու, ուրեմն գոնե բարի եղիր եւ գոնե մի անգամ կարողացիր խոսել այն մասին, որ դու դեմ ես Հայաստանի Հանրապետության իշխանությունների վարած քաղաքականության, եւ դա արա հանրային կերպ, ոչ թե հետո առանձին հանդիպումներում,
Եվ մենք այն ժամանակ հոստանում էինք, որ հենց մենք ինքներս կսատարենք իրեն ամենակոշտ դիմախոսները լինելով։ Ցավոք սրտի ինքը չունեցավ այդ քաջությունը եւ ինքը դա խոստովանում էր եւ չէր էլ թաքցնում դա։ Իսկ արդեն չստորագրեց այն չարաբաստիկ, այսպես ասած, փաստաթուղթը, որը Շարամանյանը ստորագրեց Տիկին Հակոբյանը։ Շարունակեմ։ Ես ասեմ, որ արդեն շրջափակումից հետո ես վստահ եմ, որ Արայիկ Հարությունյանը հասկանում էր, որ ինքը ծուղակում է եւ տապալել է ամեն ինչ ու ամեն բան, թե ներքին հարաբերություններում, թե արտաքին հարաբերություններում եւ ընդհանրապես այո, երկրի առաջին դեմքն է, ամենամեծ մեղավորը, որովհետեւ ի վերջո անվտանգության երաշխավորը երկրի եւ բնակության Արցախ հանրապետության նախագահն է։ Նույնիսկ երբ մենք արդեն պաշարման ժամանակ հնարավորություն ունեցանք իրեն այդպես խմբային էլի մեղադրելու հանդիպման ժամանակ, որ սա քո վարած քաղաքականության արդյունքն է, նաև ժողովրդի սովի մեջ է, որովհետև այն պաշարները, որոնք դու պիտի կուտակեիր, ևս վերածել էիր բիզնեսի կամ քո շրջապատի համար էր դա բիզնես դարձել, որին ինքը արդեն անկեղծ ասած նախագահին ոչ հարի իր պահվածքով էր պատասխանում, եւ դրանից հետո շատ տարօրինակ բան տեղի ունեցավ, երբ այսինքն մինչ այդ արդեն դարաբաս հունիս, հուլիս ամիսներին արդեն մենք լսում էինք, չէ, եւ տեսնում էինք մեր աչքով, որ Թշնամին Ադրբեջանը արդեն զորքեր է կուտակում Արցախի ողջ շփման երկայնքով եւ Հայաստանի Հանրապետության սահմանի երկայնքով, նաեւ զինտեխնիկա է կուտակում։ Եվ հասկանալի էր, որ պրոցես է սկսվում, կամ ինչո՞ պատերազմական գործողություններ, կամ հենց պատերազմ, եւ թե կամ Արցախում, կամ Հայաստանում, կամ հենց երկու ուղությամբ։ Հենց այդ ժամանակահատվածում արդեն օգոստոսի 29-ին բոլորի հայտնի այդ գիշերային հանդիպումը շատ տարօրինակ ձևով այդ հավաքը տեղի ունեցավ, որովհետեւ որևէ մեկս նախապես տեղեկացված չէինք ու հերթով զանգահարել էին եւ կոնկրետին ասել, որ նախագահի նախաձեռնությամբ ազգային ժողովի նիստերի դահլիճում այդպես քաղաքական ուժերը ակտիվը քաղասարակության այդպես խորհրդակցություն է տեղի ունենալու, եւ իրականում ինձ համար անսպասելի էր դահլիճում տեսնել այդքան շատ, հա մոտ 6 տասնյակ մարդիկ էին հավաքված, եւ նախկին նախագահները եւ հասարակական այդպես ակտիվ դեմքեր եւ քաղաքական դեմքեր, նաեւ բոլոր պատգամավորները, եւ Արայիկ Հարությունյանը անդադ պահանջում էր, որ ընդհանուր որոշում պիտի կայացնենք, անկեղծ ասած անհասկանալի էր, ինչ որոշում էր ինքը ուզում, որ մենք կայացնենք կամ չկայացնենք, բայց հակառակություն եղավ այդ առումով, եւ բոլորս էինք հակառակվում, որ ինչ ձևաչափ է սա, որ այստեղ ինչ-որ որոշում, եւ ի վերջո երկրի որոշում կայացնողը դա Արցախի Հանրապետության նախագահն է, ինքը չի կարող պահանջել մեզնից որոշում կայացնել եւ այդտեղ նստած մարդկանցից, որոնք տարբեր ոլորտներից էին ուղակի, եւ հենց էլի նախաձեռնությամբ առաջարկեց ինչ-որ քննարկումներ անել, եւ առաջարկեց նաեւ քննարկման մեջ մտցնել հարց, արդյոք ինքը հեռանա, թե շարունակի պաշտոնավարել, եւ կարծում եմ այստեղ էր հենց ամեն բան, որ այստեղ էր պլանավորած այդ սցենարը, որ պիտի գնար Արայիկ Հարությունյանը, որովհետեւ առանձնապես ճնշում չկար այդ ժամանակահատվածում իր գնալու կապակցությամբ, և վերջում ամփոփելով հայտարարեց, որ երկու օրվա ընթացքում ինքը կխոսի իր որոշման մասին հանրային արդեն խորհրդատվություն իրականացնելուց հետո քաղաքական։ Մեր հետ չի եղել հանդիպում, ես չեմ կարող ասել ում հետ են այդ խորհրդատվությունները, առ այսօր իրոք չգիտեմ անցկացվել, և երկու օր հետո մենք էլ ինչպես մնացած բոլորը ուղղակի լրատվամիջոցներից տեղեկացանք, որ Արայիկ Հարությունյանը հրաժարական է ներկայացրել, և այստեղ սկսեց տեղի ունենալ մի շատ վտանգավոր պրոցես, և այն պրոյեկտները, որոնք նաև Արցախում ստեղծվել էին և այդ ժամանակաշրջանում հատկապես ակտիվ էին, սկսեցին շատ արագ ակտիվանալ, և պրոցեսը տանում էր նրան, որպեսզի Արցախը ուղղակի գլխատվեր։ Այսինքն շատ ավելի հեշտ կլիներ այն, ինչ որ տեղի ունեցավ սեպտեմբերի 19-ին և դրանից հետո, եթե ուղղակի Արցախը չունենար ղեկավարություն։ Եվ մենք
այդ պահին մեր առջև մեկ խնդիր ունեինք իրականում, ուղղակի ունենալ Արցախի Հանրապետության նախագահ։ Եվ բնական է, որ այդ իրավիճակում սահմանադրության իդեպ այն հոդվածը, որը փոփոխությանն է ենթարկվեց հենց Արայիկ Հարությունյանի առաջարկմամբ, և այդ հոդվածով այդ իրավիճակում նախագահ կարող էր ընտրել ազգային ժողովը։ Եվ հասկանալի է, որ եթե կոնսենսուս չլիներ այդ հարցի շուրջ, մենք իրականում դառնալու էինք մասնակիցը այն հանցավոր խմբերի, որոնք ուզում էին թույլ տալ կամ Արցախը գլխատել։ Եվ իրականում ես սկսեց դիտարկվել պարոն Շահրամանյանի թեկնածությունը, մեր բոլորի համար ընդունելի էր տարբեր պատճառներով, կոնկրետ մեր համար, մեր քաղաքական ուժի, մենք 3 տարի գոնե շարունակ խոսել էինք այն մասին, որ ինչու մեր համար ընկալելի չի Արայիկ Հարությունյան նախագահը, որովհետև այդ տարիների ընթացքում ինքը փաստեց միայն մի բան, որ ինքը չունի սեփական որոշումներ, որ ինքը չի կարողանում որոշում կայացնել, եւ իր ցանկացած որոշում դա արտաքին ճնշման կամ ներքին ճնշման ազդեցության տակ են, եւ կամ Ադրբեջան կամ Հայաստանի իշխանություններ կամ ներքին պրոյեկտների ճնշման տակ, որը անընդհատ ավելի, այսպես, ծուղակը կամ ավելի էր սեղմում օղակը Արցախի շուրջ։ Եվ մեր հիմնական պահանջը Արցախի Հանրապետության նախագահից հենց դա էր, որ հանդիպման ժամանակ մինչ առաջադրելը մենք տվել ենք այդ հարցը, որ արդյոք ինքը կարողանալու է և չի գնալու ճնշումների, և իր հստակ պատասխանը առ այն, որ այո, ինքը իր որոշումներն է կայացնելու և այնուհետև դրանց հետևից գնալու։ Եվ դա էր հիմնական պատճառը, որով այդ կարճ ժամանակահատվածում պիտի կողմնորոշվեինք և ընտրեինք նախագահ, որ և առաջադրեցինք մենք պարոն Շահրամանյանի թեկնածությունը։ Տուն Հակոբյան, ինչու այդ օրերին ամեն հնարավոր տարբերակ քննարկվեց, հայտարություններ ազգային ժողովի, եղան դիմումներ միջազգային հանրությանը եւ այլն, բայց չդիտարկվեց որպես հնարավոր այս իրավիճակից դուրս գալու միջոց դիմել ուղղակի Ռուսաստանին, թեկուզ պրոտեկտորատի կարգավիճակով կամ որևէ կարգավիճակով, ինչը չեմ ասում, հա, փայլուն սցենար է, բայց համենայն դեպս Ադրբեջանի մաս դառնալ չէր նշանակի։ Գիտեք, վերջին ժամանակներում պրոցեսները շատ արագ էին տեղի ունենում իրականում, ես կասեմ դրանք երևի օրեր տևեցին կամ մոտ 1-2 շաբաթ տևեց այդ ամենը, և մինչ այդ իրականում մենք չենք, ոչ թե չենք դիտարկել պրոտեկտորատի տարբերակը, սուտ կլինի, որովհետև դա, ես երբ որ ասում եմ, մենք ծրագրեր էինք դիտարկում, ճանապարհային քարտեզ ունեինք, դա ամենավատ վերջին տարբերակն էր ուղղակի կործանումից փրկելու Արցախը, իսկ մինչ այդ մենք ունեինք թե կարճաժամկետ, թե միջնաժամկետ, թե երկարաժամկետ ծրագրեր, որոնք թվում էր, թե քայլ առ քայլ իրականում կարողանում ենք դեռևս իրականացնել, սակայն շատ անսպասելի և ասեմ վերջին ժամանակներին ինչ տեղի էր ունենում, չափազանց գաղտնի էր պահվում։ Ես հիմա վստահ եմ, երբ հետադարձ հայացք եմ գտնում, վստահ եմ, որ Արցախի նախագահը, ինչ որ մարդիկ տեղեկացված էին այն ամենից, ինչ տեղի էր ունենում և պիտի տեղի ունենար, և այլևս գիտակցելով, չեմ ուզում մինչև հիմա էլ ես ոչ ընդունել, ոչ հավատալ, և չեմ էլ ընդունում, որ իրենք նաև այդ քայլերի կոնկրետ մասնիկն են կամ սցենարի հեղինակներից են, ոչ, ուղղակի իրենք իրենց այդպես քաղաքական թուլության ոչ քաջ լինելու արդյունքում և լռելու արդյունքում, ըստ էության չնայած դրանից չի պակասում իրենց մեղքի բաժինը, բայց ինչև է, իրենք դա հասկանալով, որ արդեն վերջն է, ուղղակի իրենց անուններն էին փորձում փրկել, դա հիմա ես, որ հետադարձ հայացք եմ գտնում, դա ես տեսնում եմ, բայց մենք երևի դա ավելի շուտ, ավելի ուշ այդ ինֆորմացիան կարողացանք ընկալելու հասկանալ, երբ արդեն առնվազն
Արայիկ Հարությունյանի հայտարարությունը իր հրաժարականի մասին լսեցինք, բայց նույնիսկ այդ ժամանակ թվում էր, թե կար ժամանակ ու հնարավորություն փոխելու, որովհետև արդեն երբ նախագահ էր պարոն Շահրամանյանը եւ այդ վերջին պատերազմից, մեկօրյա պատերազմից օրեր առաջ մենք հանդիպում ունեցանք եւ պարոն Շահրամանյանը իր երկու որոշման մասին մեզ հայտնեց և շատ վստահորեն, որ նույնիսկ եթե դա մեզ դուր չգա, այդ քայլերը, դա կլինի իր որոշումը և ինքն էլ հետևանքների համար պատասխան կտա, անկեղծ ասած, այդ իրավիճակում նույնիսկ եթե մենք մինչ այդ չէինք դիտարկել նման որոշում, մենք նույնիսկ դա մեզ համար ընկալելի էր, որովհետև դա փոքր ինչ հնարավորություն էր տալիս դեռևս պահել Արցախը, պահել և հնարավորություն ստեղծել հետոյի. Այսինքն ուղակի, հա, մենք ուղակի ժամանակ չունեցանք, չհասցրեցինք նաև նախագահը, ինչու, որովհետև այն, որ սեպտեմբերի 19-ի տեղի ունեցածը Ադրբեջանը ներկայացրեց որպես սեպտեմբերի 17-ին, իբրև թե արկի պայթյունից վիրավորված, թե զոհված իրենց զինվորի, թե նույնիսկ հիշում խաղ բնակչի այդ դա էր իբրև թե պատճառը, որ իրենք պիտի հակահաբեկչական գործողություններ անեն, անկեղծ ասած կոնկրետ ես դա իրապես հասկացա ու զգացի, որ հիմա սկսվելու է, դա եղել է սեպտեմբերի 19-ին, մոտ 10:30 ժամը 11-ը ընկած ժամանակահատվածում։ Տեսեք, առ այսօր քննարկվում է, թե հնարավոր էր մի քիչ ավել դիմադրել, մի քիչ ավել դիմանալ և առ հասարակ հնարավոր էր ընդհանուրապես տեղահանությունը մնալ ուղակի Ստեփանակերտում, գոնե մնալ։ Գիտեք, այդ թեզերը կամ այդ մտքերը դաշտելի գցել են իշխանությունները այստեղի կամ իրենց սպասարկողները, ինչու, գիտեք, բերեք այսպես օբյեկտիվ էլի նայենք, 2020 թվականին նույն այստեղի ղեկավարությունը փաստում էր, որ դա սարսափելի էր և դիմակայել հնարավոր չէր, նախ և առաջ, որովհետև Թուրքիա և Ադրբեջան, հա, համատեղ պատերազմեր, փոքրաթիվ, փոքրականյակ Հայաստանի ու Արցախի դեմ։ Հիմա դուք պատկերացրեք, այդ փոքրիկ մի բուրդ արցած Արցախում ընդամենը 120,000 հայերով նույն հարցակումը գործեց էլի Ադրբեջան-Թուրքիա համատեղ։ Եվ այն, որ իրենք մեր զինվորները մեկ օր և մեկ ժամ, 25 ժամ, հա, այդպես մոտ դիմակայեցին, անկեղծ ասած այնտեղ որևէ մեկը դրան չէր սպասում, որովհետև օրեր առաջ, երբ շտաբի մեր բանակի հրամանատարը ներկայացնում էր իրավիճակը և ասում, որ եթե գործողություններ սկսվեն պատերազմական, ապա մեր ունեցած ռեսուրսներով, այսինքն վառելիք հիմնականում այդ ռեսուրսներով, մենք կարողանալու ենք ընդամենը 3 կամ 4 ժամ դիմակայել, չնայած որ մեր զինվորի ոգին ուժը ամեն ինչտեղն է, ինչպես ներկայացնում էր հրամանատարը, և այս իրավիճակում դիմակայել մեկ օրից ավել, ուղղակի, գիտեք, երբեմն չգիտեմ ինչպես հասցնել մարդկանց, որ շատերի աչքը զառնեց այն, թե ինչքան զենք-զինամթերք մնաց Ադրբեջանին, սա էին անընդհատ մատնանշում, որովհետև գիտեք, միայն զենք ու զինամթերք չէ պատերազմը, նախ եկեք հասկանանք, գիտակցենք, իվերջո շպատերազմից հետո բոլորը խոսում էին այդ մասին 20 թվականի, որ մեր շփման գծի երկարությունը քանի անգամ էր մեծացել, հա, ինչ 20 թվականի պատերազմը, ինչքան փոքրաթիվ էր Արցախը, ինչքան փոքրաթիվ էր մեր բանակը, Արցախը գիտեր, որ մեջքին Հայաստան կա, ես ուզում էի հասնել դրան, և սեպտեմբերի 19-ին ոչ թե ժամեր անց կամ չգիտեմ ավելի ուշ լոպեներ անց մենք ուղղակի գիտեինք, որ մենք մենակ ենք, և իդեմս Հայաստանի իշխանությունների Հայաստանը մեզ հետ չէ, իհարկե սա դժվար է ասել, որովհետև սա բնավ չի վերաբերում իմ հայրենակիցներին Հայաստանում և չի վերաբերում մայր Հայաստանին սա, սա վերաբերում է հենց իշխանություններին, որոնք Արցախը մենակ թողեցին, և Արցախը չէր էլ կարող դիմակայել, այդքանից ավել, դա ամենագեր լարված ուժերով, և դա միայն զենքով չէր,
զինվորները ուղղակի տեսեք մեկ օրվա ընթացքում 200-ից ավել զոհ ենք մենք ունեցել, դա աննախադեպ է, եւ չնայած որ իրենք դիմակայում էին բոլորը, որովհետեւ գիտեք ադրբեջանցին արդեն Ստեփանակերտում էր, որովհետեւ այն 26-րդ դիրքը, որի մասին շատ են խոսում, դա ընդհանրապես մեր տներից քիչ այն կողմ էր, եւ կարելի էր տեսնել նույնիսկ ինչ է տեղի ունենում այնտեղ, ինչպես էր, ինչ մեծականակ ուժ էր ադրբեջանական եւ թուրքական համատեղ այդ ուժը, եւ դրան դիմակայել ուղղակի, չգիտեմ, ինչ որ պիտի առասպել լիներ, որ պատկերացնեին, կամ հեքիաթային այնտեղ մտածողություն պետք էր ունենալ, որ ուղղակի պատկերացնել այդ ամենը։ Իսկ ես կարծում եմ, որ դրանք ավելի շատ մեղադրանքներ են, եւ այստեղ մեր հայրենակիցներին մոլորեցնելու համար է, որպեսզի մարդիկ իրականում մտածեն, որ եթե կար այդքան զենք, ապա ինչպես կարելի էր չդիմակայել, բայց այդ զենքը օգտագործող պիտի լիներ, քանակ պիտի լիներ մարդկանց, եւ ի վերջո մենք պիտի տեղաշարժվելու հնարավորություն ունենայինք, որը եթե պահեստավորած է նույնիսկ, հա, որտեղ ասում են, եթե չկար վառելիք, ապա ինչպես պայթյունը տեղի ունեցավ։ Նույնիսկ եթե դա ինչ-որ մի տեղում պահեստավորած էր, ինչ-որ X քանակ, դա պիտի հնարավորություն լիներ հասցնել մյուս վայրը, որովհետև այլևս մյուս պահույցներում ուղղակի չկար վառելիք։ Դե սրան գիտեք մանրամասներ են, որոնք, չգիտեմ, արժի նույնիսկ խոսել, թե չարժի։ Ուղղակի պետք չի մոլորեցնել մարդկանց եւ ասել, որ հնարավոր էր 120,000 արցախցիներով, նորածիններով, երեխաներով, ծերերով դիմակայել թուրք-ադրբեջանական ագրեսիային։ Տիկին Հակոբյան, դուք այն պատգամավորն էիք, ով տեղահանությունից հետո միանգամից անցավ գործի արցախցիներին համախմբելու, այսպես ասած հասցեագրելու, ինչ իրավիճակ ունենք այսօր։ Մենք հարցազրույցից առաջ էլ դեռ խոսում ենք, որ առ այսօր ուղարկավորություններ են տեղի ունենում։ Ահա, իրականում ես չփորձեցի ցույց տալ իմ հոգեվիճակը, որտեղ ուղղակի համարում եմ, որ մենք իրավունք չունենք դա ցույց տալու, եւ ունենք պարտականություն, ուրիշ ոչ մի բան, պարտականություն ժողովրդի առջև, գուցե նաեւ ինչ-որ մեղքի բաժին, որ չկարողացանք այդքան ուժ չունեցանք այս ամենը կանգնեցնելու, եւ հետեւաբար պետք է կրենք նաեւ պատասխանատվություն, ու մի քանի օր հետո ուղղակի որոշեցի, որ պետք է հասկանալ նախ, որտեղ են մեր հայրենակիցները, եւ առաջ քայլերը շատ դժվար էր, հետո գտա տարբերակը, սկսեցի իմ ընկերների հետ ուղղակի գնալ մարզեր, գնալ այն տեղերը, հիմնականում սոցիալական ցանցերում փորձում էի գտնել այն տեղերը, որտեղ մարդիկ շատ ավելի վատ վիճակում են, օրինակ մարզադահլիճներում են, կամ պոլիկլինիկաներում, իդեպ մինչև հիմա կան, որ պոլիկլինիկաներում են, կամ ինչ-որ ժամանակավոր կացարաններում են, եւ սկսեցինք ուղղակի այցելություններ կատարել։ Ասեմ, որ նաեւ ինձ հաճելի օրեն զարմացրեց այն հանգամանքը, որ կային համայնքների ղեկավարներ, քաղաքապետեր, որոնք այսպես շատ լավ ընդունեցին, ընդունեցին նաեւ մեր առաջարկը իրենց օգնել, հնարավորության դեպքում իրենց բեռը թեթևացնել, եւ ստացվեց համատեղ աշխատանք։ Իհարկե եղել են նաեւ համայնքներ կամ եզակի նույնիսկ դեպք, որտեղ հակառակ իրավիճակներ, բայց մենք էլի ձևը գտանք, ինչպես կարող ենք մեր հայրենակիցներին օգտակար լինել, եւ ասեմ, որ այդ նախաձեռնությունը շատ եմ կարևորում, եւ իրականում ես չեմ սիրում շնորհակալություն ասել հայրենակիցներին, ինչի համար, որովհետեւ ես կարծում եմ, որ այս փուլում պարտավոր ենք բոլորս իրար ինչ որ մի բանով օգնել, սատարել, բայց դրսում ապրող մարդիկ, ովքեր հաջողություններ ունեն իրենց բիզնեսում կամ աշխատանքում, առաջարկեցին իրենց օգնությունը արցախցիներին, եւ մենք այսպես է սկսեցինք բազա ստեղծել, եւ հատկապես այն շատ ծանր իրավիճակում, գեր ծանր իրավիճակում, որտեղ շատ մի քանի զոհ կա ընտանիքում, որտեղ համար չի մնացել, որոնք հայտնվել են փողոցում, իսկ այսպիսի իրավիճակներում, եւ այդ մարդկանց տվյալները փոխանցել հենց բարերարներին, որոնք էլ
դեռևս առ այսօր շարունակում են աջակցել այդ իրավիճակում գտնվող, իհարկե դա շատ մեծ աջակցություն չի, որովհետև երբևէ անհատը կամ ժողովուրդը ամբողջովի նույնիսկ եթե լծվի այդ աշխատանքին, ինքը չի կարող անել այն, ինչ որ կարող է անել պետությունը եւ իշխանությունը իր լծակներով։ Բայց ինչևէ, սա ահագին մեծ բան է, մեծ փոխություն է իրավիճակում մտցնում, որովհետև նաեւ նման աշխատանք կատարելով կարողանում եմ հիմնականում արդեն հավաքագրել տեղերը, իմանալ բոլորի եւ արդյունքում մարդիկ արդեն գիտեն, որ կարող են զանգել ինձ, զանգել իմ ընկերներին, իմ գործընկերներին եւ ցանկացած հարցում, սկսած դա եթե իրենց իրավունքներին է վերաբերում, այդպես ամենահասարակից է հաշվարվել թե ոչ, վերցնել փաստաթուղթ թե ոչ, որ քայլի դեպքում ինչպես վարվել, նույնիսկ այսպիսի հարցերում կարողանում ենք օգտակար լինել։ Ամենազգային թեման տպավորությունը որ անձնագիրն է, բայց այլ շերտեր էլ կան, հա, ընդհանուր մինչև եռաբոլորում հուղարկավորել, չհուղարկավորելու։ Որոնք են այն ամենակարևոր ու առանցքային հարցերը, որոնք այսօր քիչ է բարձրացայվում։ Գիտեք, երևի թե համարյա թե արդեն անկարևոր հարց չկային առումը, որովհետև յուրաքանչյուրին ցանկացած հարց, որի հետ իրենք առնչվում են, ցավոք սրտի լուծումը չեն կարողանում գտնել, որովհետև կարծես թե չկան դռներ, չկան այս հնարավորություն ճշտելու, պարզելու կամ հասկանալու դա իրենց իրավունքների ոտնահարում է թե ոչ ի վերջո։ Շատ այն արցախցին ասում է, խոսեմ, բա որ այն 100,000-ն էլ կտրեն։ Բայց ինքը խոսելու հարթակ էլ չունի։ Նաև խոսելու հարթակ չունի։ Չգիտի ինքում պիտի դիմի, որպեսզի իր հարցին լուծում ստանա, որտեվ եթե այն կառույցները, որոնց համարներն են տրվում, բարձրաձայնվում կամ ասվում, գնում են, դիմում են այդ կառույցում մեկ այլ տեղ ուղարկում, մեկ այլ տեղից մեկ այլ տեղ, այնտեղ մի բան են ասում, ուստեղ լրիվ դրա հակառակ է վերջը, այսպես քաոս է, անհասկանալի իրավիճակ։ Եվ տեսեք, մարդկանց կանգնացրել են ընտրության առջև, տարօրինակ ընտրության, որովհետև ուղղակի այստեղ իշխանությունները որոշեցին մեկ օրում, որ 120-150,000 արցախցի ուղղակի Հայաստանի Հանրապետության քաղաքացի չէ։ Այն դեպքում, երբ որ անձնագիրը Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր է, որտեղ է գրված, որ դա ճամփորդական, ես անկեղծ ասած առաջին անգամ եմ լսում, որովհետև այդ անձնագրով, եթե այդպես է, ապա պիտի հարց տալ այս իշխանություններին, առ այսօր Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարը, օրինակ, ինչպես են ընդունվել աշխատանքի, հա, այսպես շտաբի պետը, ինչպես է ընդունվել աշխատանքի, այսպես բազմաթիվ, ես ասում ավելին, շարքային արցախցիներ սեպտեմբերի վերջերին, հոկտեմբերի սկզբին բավականին հենց պետական հաստատություններում ընդունվել են աշխատանքի այդ անձնագրով, առ այսօր աշխատում են, իհարկե ես չեմ ասում, որ հիմա օգտագործեն սա եւ այդ արցախցիները, եւ եթե այդպեսի դեպք լինի, անպայման այդ հետքերով եւս կգնանք, ազատ են աշխատանքից, բայց ի՞նչ տեղի ունեցավ, որ մեկ օրվա մեջ որոշեցին, սա ուղիղ հայի իրավունքի ոտնահարումն է, որովհետեւ սա քաղաքական ենթատեքստ ունի եւ սրա նպատակը հետագայում ընտրելու եւ ընտրվելու հնարավորությունի զրկելն է, սրա խորը իմաստը եւ նպատակը սա է, որով այսօր որոշում են, որ դու պիտի քո անձնագիրը հանձնես, տանաս մեկ այլ անձնագիր, որը նույնն է, պարզապես մեջը այդպես քո հասցեն է այլ եւ բնական այդ կոդը ում կողմից է տրված, դա է տարբեր։ Մյուսը մեր երաբլուրում, այո, ցավոտ թեմա է, որովհետեւ բազմաթիվ զինվորականներ, դրանց թվում սպայեր եւ ուղակի զինվորներ, որոնք մինչև վերջին պահը կան մարդիկ, ովքեր, հա, 16 թվականին, 20 թվականին, նաև այս մեկ օրյա պատերազմում խիզախորեն կռվել են, աչքի են ընկել եւ ողջ են մնացել, բայց այդ չարաբաստիկ պայթյունի օրը վառվել են, մահացել են, եւ մի մասին սպայերին եւ զինվորներին թույլատրվեց ուղարկավորել Եռաբլուրում, հենց սպային բոլոր այդ պատվին արժանացնելով զինվորականի, սակայն հետո որոշում կայացվեց, որ այլևս չեն թույլատրելու, եւ անծնողները կամ այրիները, հա, ովքեր
հայտնվեցին այդ խնդրի առջև, ում դնեթեն ավելի ուշ հաստատվեց և ավելի ուշ իրենք կարող էին հուղարկավորել, այդ մարդկանց ուղղակի մերժեցին Երևանում հուղարկավորել։ Հիմա գիտեք, ոչ թե հարցը այն է, ճիշտ էր ի վերջո հուղարկավորել Երևանում թե ոչ, այլ հարցը այն է, որ մի մասին թույլ տվություն է եղել, իսկ մյուս մասին ոչ։ Եվ այս երկրորդ մասը հիմա կան մարդիկ, ովքեր չեն էլ հուղարկավորում, որովհետև համարում են, որ իրենք պիտի պայքարեն, որպեսզի իրենց զավակը, ամուսինը, որովհետև սա իրենց, չգիտեմ, կարծում են, որ վերջին անելիքն է, որ հարազատի նկատմամբ պիտի անեն, պարտավորությունը, պարտականությունը, և անպայման ունեն այդ ցանկությունը, որ պիտի իրենց որդին կամ հայրը կամ ամուսինը եւս Երևանում հուղարկավորվի։ Տիկին Հակոբյան, որոշ տվյալներով 17,000 արցախցի արդեն Հայաստանը լքել է, ի՞նչ է կարծում, ի՞նչ երաշխիքների պարագայում է հնարավոր վերադարձ Արցախ, թե պետ այսօր այդքան ցավի միջով անցած արցախցին դժվար է սա ասելը, հարցնելը, ի՞նչ է ցույց տալիս ձեր ուսումնասիրությունը։ Շատ պարզ է դա, որովհետև ես ինքս այդ նույն պատասխանը ունեմ, անկախ այն հանգամանքից, թե երկու պետությունների ղեկավարները, այսինքն Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները, ինչպես կհորդորեն, կհամոզեն կամ ինչեր կխոստանան վերադառնալու համար, կա պայման, այո, և կա պահանջ այդ ուղղությամբ, արցախցին այսօր կգնա միանշանակ, պատրաստ է գլխապատառ վերադառնալ, ուրիշ եթե իր տունը ավիրված է, եթե ինքը դեռ մի քանի տասնամյակ էլ պիտի աշխատի, որ նոր տուն ունենա Արցախում, բայց կգնանք, բոլորս կգնանք, միայն մեկ պայմանով, որ մենք չենք ապրի ադրբեջանցու հետ կողք կողքի, որ մեր երազանքներում որևէ բան կամ մեր պայքարում որևէ բան չի փոխել, և սա իրականում պոպուլիզմ կամ պաթոս չէ, սա իրոք այդպես է, և ինչպես կարող են այսօր արցախցուն համոզել, վերադառնա ապրի, այնտեղ ադրբեջանցու հետ կողք կողքի, երբ իր աչքի առաջ ադրբեջանցին հենց վերջին այդ մեկ օրյա պատերազմի ժամանակ խոշտանգեց օրինակ իր երեխային, սպանեց իր երեխային, ինքը ինչպես պիտի իր մյուս երեխային տանի այնտեղ ապրելու ադրբեջանցու հետ, և ով է այդ երաշխիքը տվողը, ադրբեջանի իշխանությունը։ Դա ծիծաղելի է, հա, առնվազն միջազգային հանրությունը, Ռուսաստանը, չգիտեմ, համաձայն ենք միջազգային հանրությունը այդ պարագայում, դա ասում էինք նաև մինչ 23 թվականի սեպտեմբերի 19-ը, եթե ինքը այդպես երաշխավոր են, բոլորին է դա վերաբերվում, ապա թող իրենց գրասենյակներն ունենան յուրաքանչյուր բնակավայրում, թող իրենք լինեն այնտեղ գետնի հողի վրա, այլ ոչ թե հազարավոր կիլոմետրերից երաշխիքներ մեզ ուղարկեն։ Ինչպես հիմա Եվրադիտորդների քթի տակ մենք խաղության խաչմերուկում զոհ ենք ունենում, որովհետև պայմանավորվածություն կա այնտեղ, որովհետև խաչմերուկը խաղաղության ստեղծելու դա բոլորի շահերի սպասարկումն է, և դեմ չեն այստեղ իշխանությունները, որ այդ խաղաղությունը, դա նույնիսկ իրենք դա համարում են, որ դա ձեռքբերում է, այլ բան է, որ մենք ինչ ենք ասում, որ իրենք պիտի գան մեր հետ, այո, ապրեն, որովհետև դուք տեսաք, ռուս խաղապահները ստեղության ապրում էին մեր հետ, բայց իրենք եվս չհաջողեցին, չէ, հետևաբար պետք են հստակ, այսպես գրավոր, հա, գրված երաշխիքները թղթի վրա, և այդ թուղթը իրենց ձեռքում բռնած մարդիկ, ովքեր այնտեղ նստած կլինեն։ Եվ Տիկին Հակոբյան, ինչ էր նշանակում նախորդին տարածված հայտարությունը մի շարք ՀԿ-ների, արցախյան կուսակցությունների, նրանք միասնական հայտարությամբ էին հանդես եկել, պահանջելով Լաչինի միջանցքը փոխանցել ՄԱԿ-ի վերահսկողության տակ և ՄԱԿ-ի կառավարմանը հանձնել, դուք միացել եք այդ կոչին, թե ոչ, և որքանով եք սա կարևորում։ Չեմ միացել, և թող չվիրավորեմ սրանով որևէ մեկին, որտեղ առանձնապես շատ խորը չեմ ուսումնասիրել, ովքեր են նախաձեռնողները, մի հանգամանքով չեմ հետաքրքրվել շատ խորը, չնայած այնտեղ տեսնում եմ մարդիկ, ովքեր պիտի որ չգնային այդ ճանապարով, ինչևէ ես չեմ տա գնահատական, բայց կասեմ ինչու ես չեմ միացել, որովհետև ցանկացած պահանջ, ես ասեցի բացի որ պահանջից, հա, եթե այդտեղ
չկա հղում Հայաստանի Հանրապետության իշխանություններին, որոնք հենց վարում են քաղաքականությունը եւ որոնք միջազգային հանրությանը ներկայացում են վարվող քաղաքականությունը, որի արդյունքում են տեղի ունենում այս process-ները, կամ բանակցային սեղանին դնում են այն կետերը, որի շուրջ իրենք ուզում են բանակցել եւ այդ ամենն է բերում այս ամենի, ապա շրջանցել կոնկրետ, հա, այդ հիմքը դնողներին կամ պատասխանատվությունը կրողներին եւ գնալ այն մարդկանցից պահանջել, ովքեր իրականացնում են այն, ինչ որ իրենց տալիս են այս իշխանությունները, ինձ համար դա մի տեսակ իրատեսական չէ, լուրջ չէ, այսինքն դա հերթական քայլն է, որը մնալու է անպատասխան եւ ուղակի մարդիկ, որոնք էլի օգտագործելու են որոշ ժամանակ աղմուկ բարձրացնելու կամ դատարկ, այսպես ինչ-որ բարձր կամ փափուկ բարձր դնելու ժողովրդի գլխի տակ, եւ էլի մի քանի օր մարդիկ ուղղակի ոգևորված սպասելու են հետևանքին, բայց ինքը լինելու է անհետևանք, որովհետեւ միևնույն է, քաղաքականությունը վարողները վարում են ի հակառակ քո հայրենիքի շահերի։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից համար։ Ես եմ շնորհակալ։ We'll be right back.